պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն պետական պաշտոն զբաղեցնող անձանց բազային աշխատավարձի չափը սահմանվում է յուրաքանչյուր տարվա պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով։ Պետական պաշտոն զբաղեցնող անձանց բազային աշխատավարձի չափը չի կարողացած լինել օրենքով սահմանված նվազագույն ամսական աշխատավարձի անվանական չափի 80%-ից և երազանցել օրենքով սահմանված նվազագույն ամսական աշխատավարձի անվանական չափի 120%-ը։ Դասային դիվանագիտական աստիճանների կոչման, այդ թվում դասային և հատուկ, ինչպես նաև օրենքով սահմանված դեպքերում օտար լեզուների իմացության, աշխատանքային և ծառայության ստաժի համար պետական պաշտոն զբաղեցնող անձանց տրվում են հավելավճարներ։ Պետական պաշտոն զբաղեցնող անձանց շնորհված դասային դիվանագիտական աստիճանների և կոչման համար հավելավճարները սահմանվում են պաշտոնային դրույքաչափի նկատմամբ։ Պետական պաշտոն զբաղեցնող անձանց աշխատանքից ազատման, մահվան դեպքերում վարչատրության աշխատաժամանակի հաշվարկի, արտաժամյա, գիշերային, հանգստյան, տոների և հիշատակի օրերին կատարված աշխատանքի, պարապուրդի, ինչպես նաև ոչ լրիվ աշխատաժամանակի պայմաններում վարչատրության հետ կապված օրենքով չկարգավորված հարաբերությունները կարգավորվում են Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքով և աշխատանքային իրավունքի նորմեր պարունակող այլ նորմատիվ իրավական ակտերով։